online acum. Mer vochte sa kan yoftsraha zertana. Գերմանիայի իրավասում Արմինը բավարարել է Հայաստանի գլխավոր դատախազության միջնորդությունը եւ շուրջ 28 միլիոն դրամ հյուրացում կատարելու համար հետախուզվողին հանձնել է Հայաստանի իրավասում Արմիններին։ Ոստիկանության աշխատակիցների կողմից ապահովել է հետախուզվողի տեղափոխումը Երևան։ Հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել է, որ զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության Սյունիքի մարզի տարածքային ստորաբաժանման պաշտոնատար անձը զորակոչիկների օգտին գործողություններ կատարելու եւ հովանավորչության համար տարբեր անձանցից պահանջել եւ ստացել է ընդհանուր 28 000 դոլար կաշառք։ Մի դեպքում զինակոչիկի հորից 23 000 դոլար է վերցրել որդուն ազատելու համար, մեկ այլ դրվագով 5 000 դոլար կապանցու որդուն տարկետում տրամադրելու նպատակով։ Դատախազի կողմից հաստատվել է մեղադրական եզրակացությունը և վարույթի նյութերն ուղարկվել են դատարան ըստ էության քննելու համար։ Քնչական կոմիտեն պարզել է, Երևանում ամիսներ առաջ մի խումբ անձանց կողմից կատարված ավազակության դեպքի էական մի շարք հանգամանքներ. 53 և 37 տարեկան անձինք 2023 թվականի հուլիսի 10-ին ժամը 23-ի սահմաններում մուտք են գործել Երևանի բնակչին պատկանող առանձնատուն, կապ կպել տանտերերին, հափշտակել 20 միլիոն դրամի փող, Rolex, notebook, խմիչքներ, նաև տանտիրոջ անվան հաշվառված ողորկափող որսորդական հրազենը և գազային ատրճանակը, իսկ տանից հեռացել են տանտիրոջ Toyota-յով։ Գողոնի մի մասը ավտոմեքենան եւ հափշտակված զենքերից մեկը հայտնաբերվել է։ Կասկածյալները հետախուզվում են։ Փետրվարի 9-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Մալացիայի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ փետրվարի 4-ին Աստղիկ բժշկական կենտրոնում բուժօգնությանը տեղափոխվել Երևանի բնակիչ 22-ամյա Միկին, որը ծննդաբերել է, ապա վիրահատական միջամտությունից հետո մահացել։ Դեպքի փաստով նյութեր են նախապատրաստվում։ Փետրվարի 7-ին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտը ընդունվել մի բուժառու, Կոտայքի մարզի 67-ամյա բնակչուհին վնասվածքը ստացել է Երևանի Օրբելի Եղբայրներ փողոցում ասեղնաբուժության ժամանակ, բժշկի ամպուտության հետևանքով։ Դեպքի փաստով ոստիկանության Արաբկիրի բաժնում փաստաթղթեր են ձևակերպվել։ 3 ժամը 8:40-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Նայիրի Զարյան փողոցի 74 շենքի բակային հատվածում տղամարդու դիկա։ Ոստիկանները բակային հատվածում հայտնաբերել են նույն շենքի 52-ամյա բնակչի դին։ Նախնական տվյալներով տղամարդը ինքնասպանություն է գործել շենքի 12-րդ հարկից իրեն ցած նետելով։ 3 ժամը 15:55-ին ահազանգ է ստացվել, որ քաղաքացին ցանկանում է ինքնասպանություն գործել նետվելով Կիևյան կամրջից։ Փրկարարների և ոստիկանության աշխատակիցների համատեղուժերով կանխվել է 46-ամյա քաղաքացու ինքնասպանության փորձը, նրան ցուցաբերվել է հոգեբանական աջակցություն։ Փետրվարի 9-ին կրակոցներ են հնչել Երևանում։ Ժամը 22-ի սահմաններում ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Ավանեսովի փողոցում կրակոցներ են հնչել։ Խուլիգանության կատարելու կասկածանքով Էրեբունու ոստիկանությունը տեղափոխվել Երևանի 49-ամյա Արան։ 3 ժամը 15:20-ի սահմաններում Մերսեդես մակնիշի ավտոմեքենան աշտարակի խճուղուց դեպի Դավթաշեն ընթանալիս դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել բետոնե պատնեշին, ապա առաջ ընթացել, բախվել հողեթմբերին և մոտ 2 մետր բարձրությունից ընկել է և հայտնվել Մաշտոցի զինկոմիսարիատի դիմաց, ճանապարհի երթևեկելի գոտում։ Վթարի հետևանքով 2 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Անցած տարվա նոյեմբերի 9-ի երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Մալացիայի բաժին ստացվեց հաղորդում, ահազանգել էին, որ Երևանի հաղթանակ թաղամասում 2 մեքենայով մոտեցած անձինք զենքերով վիճաբանում են։ Անմիջապես նշված հաստե մեկնեց բաժնի օպերատիվ խումբը։ Քերյական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ BMW և Mercedes մակնիշի մեքենաներով ժամանած անձինք դուրս են հրավիրել բնակիչներից մեկին, ինչից հետո ձեռքերով ու ոտքերով բազմաթիվ հարվածներ հասցրել նրան, հնչեցրել սեռական
հայկական բնույթի հայհոյանքներ։ Այդ ընթացքում դուրս են եկել նաև տղամարդու տնեցիները, սակայն ժամանած անձինք շարունակել են հասարակության հանդեպ դրսևորել բացահայտ անհարգալից վերաբերմունք, իսկ նրանցից մեկն էլ հանել է ինքնաձիգ ու կրակահերթ արձակելոտ։ Նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի միանգամից 3 հոդվացի հատկանիշներով, թեև իրավապահներն արագ պարզեցին ժամանած տղամարդկանց ինքնությունը, սակայն նրանք խուսափեցին քննությունից եւ ավելի ուշ որոշում կայացվեց նրանց նկատմամբ հայտարարել հետախուզում։ Այս ուղղությամբ Մալացիայի ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների նաև բացատրական աշխատանքի արդյունքում փետրվարի 8-ի առավոտյան 5 հետախուզվողները ներկայացան ոստիկանության Մալացիայի բաժին, նրանցից մեկը հետը բերել էր նաև հանցագործության գործիքը AK-47 տեսակի ինքնաձիգը, լիցքավորված 17 փամփուշտով։ Նույն օրը նրանք ներկայացվել են Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժին հարցաքննության, ինչից հետո տեղափոխվել են ձերբակալվածների պահմանվայր, նախաքննության փանգամանքները պարզվում են։ Փետրվարի 2-ին ծառայություն իրականացնելիս արմավիրի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Mercedes մագնիշիմի մեքենա, որի վարորդը դրսևորել է կասկածելի վարք։ Թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով Երևանցի 34-ամյա վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կաթուցիչ լցված մարիխուանայի նմանվող զանգվածով։ Տղամարդը հաստատել է, որ այն թմրանյութ է, կանեպն էլ ինքն է հավաքել վայրաջ թփերից անձնական օգտագործման համար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Փետրվարի 3-ին Էջմիածնի Նարեկացու փողոցում պարեկները մոտեցել են կասկածելի վարքագիծ դրսևորող մեկ այլ երիտասարդի։ Նա ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ էլ անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են կաթուցիչ և փաթեթ լցված մարիխուանայի նմանվող զանգվածներով, նաև 1000 դրամանոց, որով փաթեթավորված էր բյուրեղանման զանգված։ Երիտասարդը հաստատել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է մարիխուանա, որ ինքն է պատրաստել, և կրիստալ, որը ձեռք է բերել համացանցի միջոցով։ Նույն օրը արմավիրի պարեկները ծառայություն են իրականացրել նաև Բաղրամյան գյուղում։ Այստեղ ստուգման նպատակով կանգնեցրել են մի Opel։ Կասկածելի վարքագծով վարորդը մեքենայով հանդերձ տեղափոխվել է Վաղարշապատի բաժին։ 30-ամյա Բաղրամյանցին հայտնել է, որ մեքենայում կա մարիխուանա, որն իրենն է։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։ Փետրվարի 4-ին Արմավինի մարզի Գայգյուղում ծառայելիս պարեկները կանգնեցրել են ՎԱԶ 2121 մագտիշիմի մեքենա։ Այս դեպքում կասկածելի վարքագիծ է դրսևորել ուղևորը։ Թմրանյութ ապոյնի պահելու կասկածանքով նա ձերբակալվել ու տեղափոխվել է Վաղարշապատի բաժին։ Արաքս գյուղի բնակիչ 34-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ, ըստ նրա մարիխուանան ինքն էր պատրաստել իր համար։ Բոլոր 4 դեպքերով էլ երիտասարդներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 2-ին օպերատիվ տեղեկություն ստացան։ Աշտարակի 61-ամյա մի բնակիչ մոտը և բնակության վայրում ապոյնի պահում նաև օգտագործում է թմրամիջոց։ Հիմնավոր կասկածանքով նույն օրը 61-ամյա տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին, որտեղ խոստովանել է, որ տանը կիսթոնրատանն ունի կանեփի բույսից պատրաստված թմրամիջոց, նաև հավելել է, որ շուրջ 30 տարի օգտագործում է թմրանյութ։ Տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարշ Նախաձեռնվել է քրեական վարույթ, աշտարակցին տեղափոխվել է ձերբակալվածների պահմանվայր։ Քրեական վարույթի շրջանակում փետրվարի 3-ին կատարված խուզարկությամբ տղամարդու տանը հայտնաբերվել է ընդհանուր 47.87 գրամ կանեփանման զանգված, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Բաղրամյանի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 3-ին օպերատիվ տեղեկություն ստացան։ Տալվորի գյուղի մի բնակիչ տանը և կից օժանդակ շինություններում ապոյնի պահում էր թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվեց և հաստատվեց, տղամարդը խոստովանեց, որ ունի մարիխուանա անձնական օգտագործման համար։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, խուզարկության ընթացքում 54-ամյա տղամարդն իրավապահներին է ներկայացրել մարիխուանայով 5 փաթեթ ընդհանուր 32.93 գրամ, հանգամանքները պարզվում են։ Շուրջ 1 տարի առաջ 2023 թվականի հունվարի 27-ին ոստիկանության Թալինի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում էր ստացվել։ Թալին քաղաքի Սպանդարյան փողոցի վճարային տերմինալից տեխնիկական միջոցների գործադրմամբ գողացել էին 405,000 դրամ։ Թալինի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ նշված հանցագործությունը կատարել են 28 տարեկան երկու երիտասարդ։ Այս տարվա հունվարի 31-ին բացատրական աշխատանքի շնորհիվ Իրինդ գյուղի 28-ամյա բնակիչը ներկայացավ բաժին և ստովանեց առարկը։ Կազմված փաստաթղթերը և երիտասարդը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության մյուս մասնակցին հայտնաբերելու ուղղությամբ, հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության կոտայքի բաժնում ստացված տեղեկություններն իրացնելիս ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ կոտայքի մարզի գողթ բնակավայրում գործող փակ բաժնետիրական մի ընկերության նպատկանող ծաղիկների ջերմոցում որպես բանվոր և փաթեթավորող գրանցված 93 աշխատակիցներից յուրաքանչյուրը ստացել է ամսական 270 000 դրամ աշխատավարձ, սակայն ընկերության տնօրենը կամ պատասխանատու այլանց օրենսդրությամբ նախատեսված հարկը, տուրքը և այլ վճարը հաշվարկելու և վճարելու պարտավորություն առաջացնող փաստաթղթի մեջ մտցրել է ակնհայտ խեղաթյուրված տվյալներ, նույն աշխատակիցների կողմից ամսական ընդամենը 180 000 դրամ աշխատավարձ ստանալու վերաբերյալ։ Այս կերպ միայն 2022-ից 23 թվականների ընթացքում պակաս է ներկայացվել ընդհանուր 200 880 000 դրամ և եկամտային հարկի ու սոցիալական վճարների գծով ընկերությունը խուսափել է առանձնապես խոշոր չափերով հարկային պարտավորություններից։ Դեպքի Արթիվ Աբովյանի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 293-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում հունվարի 31-ին դատարանի որոշմամբ ընկերության ջերմոցում կատարվել է խուզարկություն։ Արգրավել են նշվացանցանքը մատնանշող և քրեական վարույթի համար հետաքրքրություն ներկայացնող մի շարք հաշվապահական փաստաթղթեր, նոթատետրեր և համակարգիչներ։ Հանցանք կատարելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել և ոստիկանության կոտայքի բաժին են տեղափոխվել ընկերության տնօրենն ու գլխավոր հաշվապահը, նրանք ներկայացվել են կոտայքի մարզային քնչական վարչություն։ Ընկերության կողմից քնչական կոմիտեի դեպոզիտար հաշվին փոխանցվել է 45 միլիոն դրամ, նախաքննությունը շարունակվում է։ Հիշեցնենք, որ սույն հոդվածով նախատեսված արարքը կատարած անձն ազատվում է քրեական պատասխանատվությունից, եթե ամբողջությամբ վճարել է չվճարված հարկերը, տուրքերը կամ այլ վճարները և դրանց չվճարման համար հաշվարկված տույժերը։